Շառնակում ենք մեր վիդեոդասերը։ Այս վիդեոդասի ընթացքում խոսելու ենք future continuous ժամանակաձևի մասին։ Քննարկելու ենք ինչպես ենք կառուցում եւ որ իրադրություններում ենք օգտագործում տվյալ ժամանակաձևը։ Future continuous թարգմանաբար կլինի ապառնի շարունակական։ Կազմությունը հետևյալն է. Will be գումարած by ing ձևը, verb ing։ Եկեք խոնարենք։ Բոլոր դերանունների համար I, you, he, she, it, we, you, they։ Գրում ենք, ինչպես որ արդեն ասեցի, will be եւ by ing տարբերակը։ Will be going։ Խնդրում եմ ուշադիր լինել բոլոր դեմքերի համար։ Օգտագործում ենք նույն կառույցը։ Will be going, I will be going, you will be going բոլոր դեմքերի համար։ Հարցականը կազմում ենք, քանի որ օժանդակ բայը հանդես է գալիս will-ը, will, ապա այն բերում ենք ենթակայից առաջ will I եւ պահպանում ենք մնացած ձևը։ Will I be going, will you be going եւ այլն։ Այսինքն բոլոր դեմքերի համար նույն սկզբունքով են դարձնում հարցական։ Ժխտականները։ Քանի որ will-ը օժանդակ բայ է, ապա not ժխտական մասնիկը միանում է will օժանդակ բային։ Այսինքն լինում է I will not be going. You will not be going. Եվ կրճա տարբերակ ունենք, will not-ը կարող ենք նաև ասել won't։ Խնդրում եմ ուշադիր լինել, won't։ Այստեղ ունենք ապաթարս, քանի որ on կրճատել ենք, մի փոքր փոխվում է։ Խնդրում եմ հիշել, որ won't-ը will not-ի կրճատ տարբերակն է։ Ուրեմն she will not be going։ Օգտագործում ենք will not be going։ Այսինքն ամբողջ կառույցը պահպանում ենք ավելացնելով not օժանդակ բային։ Քննարկեցինք, թե ինչպես են կառուցում future continuous ժամանակաձևը։ Իսկ հիմա եկեք հասկանանք, տվյալ ժամանակաձևը օգտագործելիս ինչ իրադրություն ենք ստեղծում։ Խնդրում եմ ուշադիր լինել։ Future continuous ժամանակաձևը ցույց է տալիս մի գործողություն, որը ընթացքի մեջ է լինելու ապառնի որևիցե կոնկրետ պահին։ I will be going, will be going։ Ես գնալիս կլինեմ։ Սա ենթադրենք մեր գործողությունն է, որը սկսել է ինչ-որ մի պահի եւ ավարտվելու է ինչ-որ մի պահի ապառնիում։ Երբ խոսում ենք future continuous-ի մասին, մենք անպայման ինչ-որ կոնկրետ պահ ունենք։ Սա մեր ժամանակի գիծն է։ Կարծում եմ ծանոթ է արդեն, ես բազմիցս գծել եմ։ Ապառնի մասում ունենք կոնկրետ պահ, կոնկրետ պահ։ Մեր գործողությունը սկսել է եւ ավարտվելու է։ Future continuous ժամանակաձևը օգտագործելիս էական չէ, երբ է սկսել, երբ է ավարտվելու։ Էական է, որ կոնկրետ այս պահին տվյալ գործողություն ընթացքի մեջ է, այսինքն խոսում ենք տվյալ գործողության հենց այդ պահի մասին։ Հայերեն այն կթարգմանենք ես գնալիս կլինեմ։ Խնդրում եմ ուշադիր լինել, տվյալ պահը կարող ենք արտահայտել ժամանակի արտահայտությամբ, օրինակ՝ մյուս շաբաթ այս ընթացքում, կամ կարող ենք արտահայտել այլ նախադասությամբ։ Եկեք նայենք տվյալ նախադասություններին։ This time next week we will be traveling to London։ Ուրեմն մյուս շաբաթ այս ժամանակ, մյուս շաբաթ այս ժամանակ, այսինքն կոնկրետ պահ արտահայտեցինք
ժամանակի արտահայտությամբ. We will be traveling. Մենք ճանապարհորդելիս կլինենք Լոնդոն. Այսինքն մեր գործողությունը ընթացքի մեջ կլինի ապարնիում տվյալ պահին. Եվ այդ պահը մենք արտահայտեցինք ժամանակի արտահայտությամբ. Այսինքն մյուս շաբաթ, այս ժամանակ մյուս շաբաթ. Երկրորդ նախադասությանը նայենք. When you get off the train, երբ դու իջնես գնացքից, սա արդեն պահ է, բայց արտահայտել ենք present simple ժամանակաձևով, ապարնի պահը. Երբ դու իջնես գնացքից, I will be waiting on the platform. Ես սպասելիս կլինեմ, այսինքն իմ գործողությունը ընթացքի մեջ կլինի, ես սպասելիս կլինեմ կառամատույցում, այսինքն տվյալ պահը, երկրորդ նախադասության մեջ արտահայտեցինք present simple ժամանակաձևով. Իսկ հիմա եկեք տվյալ բայերը տեղադրենք նախադասությունների մեջ. Հիշում ենք կառույցը. Will be գումարած բայի ing տարբերակը. Նայում ենք առաջին նախադասությանը. When you come back, երբ դու վերադառնաս, come back home, երբ տուն վերադառնաս, ես քնած կլինեմ իմ անկողնում. Այսինքն իմ գործընթացը ընթացքի մեջ է լինելու, ես քնած եմ լինելու. I, կրճատ կասենք I'll be sleeping. By ing տարբերակը. I'll be sleeping in my bed. Ես քնած կլինեմ իմ անկողնում. Ուրեմն սա պահն է, երբ դու վերադառնաս. Կոնկրետ պահն է եւ քնելու գործընթացը ընթացքի մեջ է լինելու. Ես քնած եմ լինելու. Նայեք հաջորդ նախադասությանը. In a few days time we on the beach. Ունենք լայ պարկել բայը։ Ուրեմն մի քանի օրից մենք պարկած կլինենք լողափին։ Սա ժամանակի արտահայտությունն է ապառնի եւ մեր գործողությունը այդ պահին ընթացքի մեջ է լինելու, այսինքն մենք պարկած ենք լինելու. We will be, խնդրում եմ ուշադիր լինել, երբ որ ing ենք ավելացնում, I in դառնում է why. We will be lying on the beach. Մենք պարկած կլինենք լողափին. Նայեք հաջորդ նախադասության. I will call Jim at 6. Ես կզանգեմ Jim-ին ժամը 6-ին. No, don't call him. Ոչ, մի զանգիր նրան. He in his office work. Նա աշխատելիս կլինի իր գրասենյակում. Այստեղ ունենք պահ, այսինքն ժամը 6-ը, ապառնի կոնկրետ պահ. Երբ նա աշխատելիս է լինելու, այսինքն he will be working. Նա աշխատելիս կլինի in his office, իր գրասենյակում. Նայենք հաջորդ նախադասությանը. I will come at 1 o'clock. Ես կգամ ժամը 1-ին. Okay, love. Wait by ունենք, որ նշանակում է սպասել. Այո, ես քեզ սպասելիս կլինեմ, այսինքն ժամը 1-ին իմ գործողությունը ընթացքի մեջ է լինելու, սպասելիս կլինեմ. I'll, կրճատ տարբերակը, I'll be waiting for you. Ես սպասելիս կլինեմ քեզ. Եվ վերջին նախադասությանը նայենք. This time tomorrow. Ուրեմն, վաղը այս ժամանակ my sister
în cuire unek take her entrance exam. Իր հանձնելիս կլինի իր ընդունելության քննությունը. Այսինքն իմ քույրիկը անելիս կլինի այս գործողությունը վաղը կոնկրետ պահին, ապահնի կոնկրետ պահի. My sister will be taking her entrance exam. Քույրիկս հանձնելիս կլինի իր ընդունելության քննությունը. Ինչպես տեսնում եք, կառույցը նույնն է բոլոր դեմքերի համար. Պարզապես հարկավոր է հիշել եւ ճիշտ իրադրություններում կիրառել. Այսքանն էինք նախատեսել այս վիդեոդասի համար. Կարծում եմ ամեն ինչ հստակ էր, պարզ եւ հասանելի։ Ձեզ համար սիրով աշխատում էր New Way թիմը։ Մնացեք մոտիվացված, կհանդիպենք։